14 հարկանի այս բազմաբնակարան շենքը խորթային միությունից ի վեր չի բարեկարգվել։ Մի աշխատանք, որը պետք է իրականացնեին համատիրությունները։ Նրանք հավաքագրում են քաղաքացիներից գումարներ, չստանալու դեպքում դիմում են դատարան, որպեսզի բնակիչներից գանձեն այդ գումարները, փոխարենը բնակիչները ստանում են ոչինչ։ Ամենատարական շքամուտքի բարեկարգման աշխատանքից սկսած, մինչև վերելակ տանիք, որը պարտավոր է վերանորոգել համատիրությունը, չի իրականացվում։ 2019 թվականին ես հստակ առաջարկություն ներկայացրեցի Երևանի ավականիում լուծելու համատիրությունների խնդիրը, բայց այդ առաջարկը չընդունվեց տարբեր պատճառաբանություններով, և այսօր մենք շարունակում ենք ունենալ նույն խնդիրը։ Սեպտեմբերի 17-ի ընտրություններին արդեն ես դիմում եմ ձեզ այդ առաջարկով, ոչ թե այլ կուսակցությունների, այլ ձեզ։ Իմ ծրագրային առաջին դրույթն է վերացնել համատիրությունները և այդ հավաքագրված 4 միլիարդ դրամը, որը վատնվում է պարզապես նրանց կողմից, ներդնել ամբողջ ծավալով բազմաբնակարան շենքի բարեկարգման վրա։ Մենք քաղաքում ունենք լավ համատիրություններ և հիմնականում դրանք վերաբերում են նորակառույց շենքերին։ Նորակառույց շենքերի համատիրություններից անգամ գործողները օրինակ չվերցրեցին, ուստի այս առաջարկս վերաբերում է 2000 թվականից առաջ կառուցված բազմաբնակարան շենքերի համատիրություններին։ Այդ պարտականությունը ուղղակիորեն պետք է իրականացնի Երևանի քաղաքապետարանը վարչական շրջանների միջոցով, իրականացնի կապիտալ ներդրում, իսկ համատիրությունների այսօրվա հավաքագրած գումարը կրկնակի ավելին է այն գումարից, ինչ Երևանի քաղաքապետարանը այսօր հատկացնում է տարեկան բյուջեով, և որի արդյունքում 5 տարիների ընթացքում մենք այլևս չենք ունենա որևէ չվերանորոգված շքամուտք։ 5 տարի անց մենք հնարավորություն կտանք արդեն բնակիչներին ձևավորելու այնպիսի համատիրություններ, որոնք ամբողջ աշխարհով մեկ պատշաճ կարգով գործում են և սպասարկվում տարբեր մասնավոր կազմակերպությունների կողմից առանց գումարների վատման։ Փուլ առաջին վերացնելու ենք համատիրությունները սեպտեմբերի 17-ին ձեր աջակցությամբ։